Ողջույն, սիրելիներս։ Ահա և գարուն է, և ես ամեն տարի, ինչպես միշտ, փնտրում եմ իմ սիրելի խոտաբույսը՝ եղինջը։ Ցանկանում եմ պատրաստել համեղ ապուր, որը սովորել եմ մայրիկիցս և տատիկիցս։ Այն հիշեցնում է ինձ իմ մանկության համը։ Կարևորը՝ պետք է պատրաստել երիտասարդ նոր աճած եղինջից։ Դե ինչ, սկսենք պատրաստելը։ Սոխը մանր կտրատում եմ և տապակում եմ մինչև որ փափկի։ Ավելացնում եմ կարտոֆիլը, այնուհետև լցնում եմ ջուր։ Հասցնում եմ եռման աստիճանի և ավելացնում եմ ձավարը։ Այնուհետև ավելացնում եմ հոսող ջրի տակ լավ լվացված եղինջը։ Թողնում եմ եռը այնքան, մինչև որ կարտոֆիլը եփվի, և համեմում եմ աղով ըստ քիմքի։ Եփվելուց հետո հարում եմ մեկ ձու, ավելացնում եմ ապուրին, այնուհետև արագ խառնում։ Վերջ, մեր ապուրը պատրաստ է, կարող ենք վայելել, այն շատ համեղ է և շատ անուշ է բուրում։ Ես շատ եմ սիրում այս ապուրը։ Գոնե տարին մեկ անգամ ես պատրաստում եմ և վայելում։ Խորհուրդ կտամ պատրաստել և ինքներդ համոզվել, թե ինչքան համեղ է, կարևորը առողջ։